ԱՄՆ կառավարության ֆինանսավորմամբ UNICEF-ի հետ միասին պատրաստել ենք հատուկ շարք ծնողների համար։ Այսօր միասին փորձելու ենք հասկանալ, թե ինչպես օգնել դեռահասին ազատվել անճոռնի ճուտիկ բարդույթը։ Հյուրընկալել ենք ծնողի դպրոց հասարակական կազմակերպության հոգեբան Տաթևիկ Աբրահամյանին։ Բարի երեկո։ Ողջույն։ Որոնք են դեռահասության տարիքին առավել բնորոշ բարդույթները։ Դեռահասության տարիքը երևի ամենադժվար տարիքներից մեկն է, չնայած գրականության մեջ նաև ասվում են, որ դա տարիք է, որը որ պետք է լինի եւ անցնելու է, այսինքն որևիցե դժվարություն կամ խնդիր պետք չէ դրանում տեսնել։ Այնուամենայնիվ դեռահասները ունենում են դժվարություններ, որոնք որ անտեսել ուղղակի չենք կարողանա։ Բարդույթները բավականին շատ են լինում, սկսած արտաքին տեսքից, վերջացրած իրենց հարաբերություններով, հա, դժվար է նկալում իրենց մարմինը, դժվար է նկալում իրենց շփումները, կարող է առաջանալ զգացողություն, որ ես սիրված չեմ, ընդունված չեմ, կարող են ունենալ զգացողություններ, որ ես միայնակ եմ, ոչ մեկ ինձ հետ չի ուզում ընկերություն անել, ես այնպիսին չեմ, ինչպիսին որ կուզենայի լինել։ Այսինքն դժվարություններն ու բարդույթները իրենց մոտ կապված են լինում գրեթե կյանքի բոլոր բնագավառների հետ։ Դա լինեն հարաբերությունները, դա լինի սովորելը, դա լինի իրենց արտաքին տեսքը։ Այսինքն բարդույթ որպես այդպիսին, երևի թե ամբողջ իրենց տարիքը, այդ 2-3 տարին ամբողջությամբ պատված է լինում որևիցե տեսակի դժվարություններով երեխաների մոտ։ Նշեցիք, որ ավելի դժվարանում են ընկալել, հա, հասկանալ, թե ինչպես ընդունել իրենց մարմինը։ Այ հենց սրա մասին խոսենք, ինչպես են ընդհանրապես սկսում ընկալել իրենց մարմինը, ինչ բարդույթներ են ունենում։ Դժվարությամբ են ընկալում, քանի որ փոփոխությունները շատ կտրուկ են տեղի ունենում։ Կրծե դպրոցական տարիքում իրենք արդեն բավականին սովոր են լինում իրենց մարմնին, քանի որ շատ փոփոխություններ տեղի չեն ունենում։ Երևի ամենանկատելի փոփոխությունը, որ տեղի է ունենում այդ տարիքում, հասակի փոփոխությունն է։ Դեռահասության փուլում շատ կտրուկ միանգամից փոխվում է ամբողջ մարմնի կառուցվածքը, ընդ որում փոխվում է ոչ համամասնորեն, այսինքն երեխաների մոտ կարող է այնպես ստացվի, որ ձեռքերը լինեն անհամաչափ երկար մարմնից, կարող է կրծքավանդակը արտահայտված լինել, մարմնի է լինի անհամաչափ, եւ երբ որ իրենք հայլու մեջ նայում են, իրենց մոտ տպավորությունն է, որ մարմնի հետ մի բան այն չէ, իրենք գեղեցիկ չեն, իրենց պատկերացմամբ չունեն այն մարմինը, որը որ կուզենային ունենալ։ Ու քանի որ այս շրջանը տևում է մի փոքր երկար, այսինքն մոտավորապես 1-1.5 տարվա մասին է խոսքը, իրենք բավականին դժվարություն են ունենում հասկանալու, որ սա իմ մարմինն է, փոփոխություններ դեռ տեղի կունենան։ Իրենց թվում է դա անվերջանալի ինչ-որ շրջան է, որտեղ որ դժվարությամբ են կարող նալու ընդունել, հասկանալ, պատկերացնել, որ փոփոխություն առհասարակ իրենց հետ կարող է տեղի ունենալ։ Հետաքրքիր է, արդյոք անճոռնի ճուտիկի բարդույթը լինում է ավելի վաղ հասակում, թե դեռահասության ժամանակ։ Երևի սկսվում է այն ժամանակ, երբ որ սկսում է սեռական հասունացման ժամանակաշրջանը երեխաների մոտ։ Այսինքն դեռահասության փուլից ենք հենց խոսում այդ մասին։ Կարող է նմանատիպ դրսևորումներ լինի ավելի վաղ տարիքում, բայց կապված այլ խնդիրների հետ, ոչ թե հենց մարմնի ընկալման։ Դեռահասների մոտ արդեն մարմնի եւ իրենց արտաքին տեսքի զգացողության հետ է առաջանում։ Երբ որ սեռահասունացման փուլը սկսվում է, փոփոխությունները ակնհայտ են լինում եւ սկսած նրանից, որ իմ դեմքին բշտիկներ են հայտնվել, իմ հետ ինչ-որ անհասկանալի բաներ են տեղի ունենում, անհասկանալի զգացողություններ եմ ունենում ու տպավորությունը իրենց մոտ, որ ես առանձին եմ մնացած բոլորից։ Ոչ մեկի մոտ դա տեղի չի ունենում, հենց միայն իմ հետ է տեղի ունենում։ Այդ պատճառով ավելի առանձնացած են իրենց զգում մյուսներից ու համարում են, որ իրենք միակն են, ում դեմքին օրինակ բշտիկներ կա, կարող են գալ տուն ասել, այ օրինակ իմ ասում եք բոլորի մոտ այդպես է, բայց դա սրանցուս մոտ չկա, իր մոտ չի արտահայտում, իսկ իմ մոտ հենց ճակատիս վրա, հենց դեմքիս մի հատ բշտիկ կա եղել։ Դրանով հենց առանձնացնում են մնացած բոլորից։ Ահա եւ բարդույթը հենց այդ ժամանակ է լինում։ Անճոռնի ճուտիկի բարդույթը հաղթարելու ճանապարհները պատմում են իրենց փորձի մասին հենց ծնողները։ Դիտենք տեսանյութը եւ վերադառնանք։ Իմ տղան նոր է մտնում դեռահասության փուլը, 12 տարեկան է, բայց փոփոխությունները ակնհայտ են եւ արտաքինի հետ կապված փոփոխություններ եւ վարքային փոփոխություններ։ Արտաքինի հետ կապված ավելի կենտրոնացել է իր արտաքինի վրա, իրեն գեր է համարում, բայց իրականում ըստ իս եւ ըստ մեր ընտանիքի ինքը բացարձակ գեր չի, իր դեմքին քանի ակնե կա, ամեն ինչի հանդեպ շատ ուշադիր է, իր մազածածկույթի, սանրվածքի եւ
այդ ամեն ինչը հաղթահարելու համար սկսել է հագուստը, այսինքն հագուստի վրա ավելի շատ ուշադրություն դարձնում։ Նկատել ենք, որ վերջին 1 տարին միայն մեծ շորեր է հագնում, լայն շորեր, որպեսզի ծածկի իր մարմինը, տղաս փորձում է ավելի շատ իր խոսքը անցկացնել, համոզել մեզ կամ վստահել, որ ինքն է միշտ ճիշտը, ծնողները սխալ են, ծնողները չեն հասկանում։ Եթե ես զգամ, որ ես չեմ կարողանում արդեն իմ ես եւ իր հայրը, քանի որ մենք երկուսով ենք շատ ակտիվ զբաղվում իր դաստիարակությամբ, եթե տեսնում ենք, որ հնարավոր չի, այդ դեպքում իհարկե խորհուրդ ենք հարցնում մասնագետներից։ Մենք այս փուլում փորձում ենք իրեն ինքնավստահություն տալ, որ ինքը ամեն ինչ կարող է, ինքը խելացի է, ինքը ուժեղ է, ինքը գեղեցիկ է, եւ որ մենք միշտ իր կողքին ենք։ Աղջկասմոք նկատել եմ բարդույթներ, հիմնականում քթի հետ կապված, որ իրեն դուր չի գալիս, ուզում է անընդհատ խոսում է վիրահատություններից։ Ու պատկերացրեք, ուզում է հենց այս տարիքում անել վիրահատությունը, բայց ես շատ դեմ եմ դրան, որովհետև դեռ պետք չի, թող ինքը մեծանա։ Կարծում եմ, որ այդ պահին շատ նպաստում է հեռախոսների հետ կապված խնդիրը, որ իրենք ավելի դառնում են կոմպլեքսներով, որտեվ համացանցում ավելի շատ բաներ են տեսնում ու նմանակում են։ Բնավորությունն էլ է շատ փոխվել, ինքը հիմա դարձել է ավելի չլսող, որ ինչ ասում ենք, մեկա ինքը ոնց մտածում է, այդպես էլ անում է։ Եվ կարծում եմ, որ պետք էլ չի, որ անընդհատ ասենք, չէ, մեր ուզածով արա, որովհետև երեխաներ են, իրանք ոնց ուզում են այդ պահին, մենակ իրանք չվնասեն, իմ համար կարևորը այդ պահին էտ է, որ առանց վնասի թող իրանց եսն էլ ձևավորվի։ Դեռ որպես մայրիկ պայքարում եմ այս ուղությամբ, եթե հարկ լինի, պետք է անպայման դիմել մասնագետի։ Կարծում եմ, որ մասնագետը հաստատ կօգնի այս հարցում։ Սովորաբար ինչպես է արտահայտվում անճոռնի ճուտիկի բարդույթը, եւ ավելի շատ զգացվում է տղաների թե աղջիկների մոտ, հետաքրքիր է։ Արտահայտվածության տեսակետից աղջիկների մոտ ավելի շատ կնկատենք, որովհետև իրենք հաճախ են խոսում այդ մասին, իրենք քննարկում են, կա երևի ընդունված այդպիսի կարծրատիպ, որ աղջիկների մոտ մարմնից խոսելը, արտաքինից խոսելը ավելի ընդունված է, եւ իրենք շատ ավելի շատ են բարձրաձայնում։ Տղաները դրա մասին այդքան շատ չեն խոսում, իրենց համար այդքան էլ ընդունելի չէ, որ կարող են հանկարծ մարմնի ինչ-որ հատվածի հետ կապված բարձրաձայնել, խոսել կամ ասել իմ դուրը չի գալիս, բայց իրենք եւս ունենում են տհաճ զգացողություններ, հատկապես փոփոխությունների բուրըն շրջանում, երբ որ մարմինը նորից անհամաչափ մեծանում է, ձայնը սկսում է փոխվել, դեմքին հայտնվում են մազեր, որոնց հետ իրենք իրականում չեն պատկերացնում դեռ ինչ պետք է անել, ոնց վարվել, այս պարագայում տղաների մոտ եւս արտահայտված լինում են ներքին բացասական զգացողությունները իրենց արտաքին փոփոխությունների հետ կապված։ Հիմնականում դրսևորումները լինում են իրենց խոսքի մեջ, կարող է արտահայտվել հագուստի փոփոխության մեջ, մարմնի դիրքի մեջ։ Հաճախ դեռահասների ծնողները խոսում են այն մասին, որ երեխայիս մարմինը կարծես փոխվել է, ինքը շատ ներփակված է դարձել, նույնիսկ կարող է մարմնի մեջքի կառուցվածքը փոխված լինել։ Դա գալիս է զուտ նրանից, որ երեխաները հաճախ փորձում են թաքցնել իրենց մարմինը, փորձում են այնպես անել, որ մարմնի վրա որևիցե փոփոխություն նկատելի չլինի, արտահայտված չլինի, մյուսները չտեսնեն, տեսնեն հանկարծ, որ իր հետ ինչ-որ փոփոխություն է տեղի ունենում, հատկապես աղջիկների մոտ, երբ որ կրծքերը սկսում են փոխվել, իրենք առավել եւս ամեն ինչ անում են, հնարավորինս կորացնում են մեջքը, որպեսզի տեսանելի չլինի։ Ինքն արտահայտումները բավականին տարբեր կարող են լինել երեխաների մոտ, բայց միևնույն ժամանակ կարող է այնպես լինել, որ ոչ մի արտաքին դրսևորում ծնողները չնկատեն, այլ նկատեն հենց մարմնի կառուցվածքի փոփոխությունները։ Այն նշեցիք, որ փորձում են ավելի շատ թաքցնել, հա, դեռահասները նման փոփոխությունները։ Ծնողները պետք է պայքարեն այս փոփոխությունների հետ, թե թողնել երեխային իր կոմֆորտ զոնայում եւ երևի ավելի չպայքարեն։ Չպայքարել, երբ որ մենք մտնում ենք պայքարի մեջ, իրենք շատ ավելի են փակվում։ Փորձենք նախ հասկանալ, ինչ է կատարվում, որոնք են ամենախոցելի տեղերը երեխայի համար։ Կարևոր կլինի երեխային բացատրել, ինչ է իր հետ տեղի ունենում։ Ամենամեծ խնդիրը դեռահասությունից առաջ, մարմնի փոփոխություններից առաջ այն է, որ դեռահասները իրենք չեն իմանում, ինչ է իրենց հետ տեղի ունենում։ Ծնողներն էլ հաճախ խուսափում են այդ մասին խոսել։ Երբ որ նկատում ենք, որ արդեն սկսել են փոփոխություն
փոփոխությունները, սկսել է մարմինը ձևափոխվել, լավ կլինի երեխային բացատրել, քեզ հետ ինչ է տեղի ունենալու։ Մոտավոր նկարագրել այն բոլոր դրսևորումները, այն բոլոր փոփոխությունները, որ մարմինը ապրելու է։ Կամ ոչ թե անընդհատ իրեն բացատրել, որ ոչ, դու միևնույն է գեղեցիկ ես, տես ինչքան լավն ես, նա ինչքան է սազում, հագուստը քեզ միևնույն է, ինքը նայում է հայլու մեջ եւ իրեն այդ տեսարանը դուր չի գալիս։ Կամ փորձենք բացատրել, որ այո, կլինի ինչ որ մի շրջան, որ դու քո դուրը չես գալու, նայելու ես հայլու մեջ ու քեզ համար թվալու է, որ ինչ որ մի բան այն չէ, տգեղ ես, կամ ինչ որ մի բան մարմնիդ մեջ փոխվել է, բայց չփորձել անընդհատ իրեն համոզել, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է։ Ծնողը ուշադիր է, փորձում է միշտ ավելի ընկերական խոսել երեխայի հետ, բայց նաև չենք մոռանում դպրոցը եւ շրջապատը, որովհետեւ այս դեպքերում, երբ ավելի վառ արտահայտված է լինում անճոռնի ճուտիկի այդ բարդույթը, բուլինգը շատ ավելի ծանր է երեխան տանում։ Այս դեպքերում ինչ պետք է անել, արդյոք դպրոցում աշխատում են թե դասատուների, հա, իրական ուսուցիչների պետք է հղում անել այս պարագայում, քանի որ դեռահասները իրենք իրենց խուզականությունից ելնելով կարող է բավականին անտարբեր լինեն դիմացինի հույզերի հանդեպ եւ կարող է ասեն բաներ, թեկուզ իրենք իրենց պաշտպանելու համար, որ դիմացինի նեղացնի, դիմացինին վիրավորի։ Այս պարագայում շատ շեշտադրում է լինելու է ուսուցիչների վրա, հետևողական լինել նույն այդ փուլի հանդեպ, պատրաստել դասարանում երեխաներին, որ մենք ունենալու ենք փոփոխություններ, որ լինելու են բաներ, որոնք որ ձեր համար կարող են նոր լինել կամ ձեր աչքին անսովոր լինել, պատմել այդ մասին, կարող են լինել տարբեր ֆիլմերի դիտումներ, կարող են լինել տարբեր քննարկումներ, հյուրեր հրավիրել դպրոց, կամ փորձել հնարավորինս ցույց տալ, որ այո, լինելու են այդ փոփոխությունները ու փոփոխությունները լինելու են բոլորի մոտ, մեկի մոտ ավելի արտահայտված, մեկի մոտ ավելի քիչ արտահայտված, բայց դրանք լինելու են։ Երբ է անցնում այս բարձ շրջանը երեխաների մոտ։ Եթե փորձեմ թվերով տարիքով ասել, մոտավորապես 16-17 տարեկանին մոտ արդեն ամբողջությամբ անցած է լինում, բայց շատ անհատական է լինում։ Երեխաներ կան, ու մոտ շատ վաղ սկսվում է, շատ վաղ ավարտվում է, երեխաներ կան, ուշ է սկսվում եւ միջև 18-19 տարեկան դեռ կարող են այս դրսևորումները ունենալ անհատական ընթացքից կախված երեխաների մոտ։ Եվ արդյոք շատերն են դիմում հոգեբանի մասնագետներին, հա, անցնել այս բարդությունները։ Հիմա կարող եմ ասել, որ ավելի շատ, կար մի ժամանակ, որ համարում էին, որ դե տարիքային խնդիր է, կանցնի, գնա, բոլորի մոտ կա, դու էլ կանցնես, դու էլ կմեծանաս, բայց հիմա ավելի ծնողները հակված են դիմելու մասնագետին ավելի հեշտ ու թեթև փուլը հաղթահարելու համար, ինչը որ բավականին ողջունելի է ծնողների մոտ, քանի որ դա ծնողների հայացքների փոփոխության հետևանքն է, բայց կան նաև դեռահասներ հիմա, ինչը եւս շատ ուրախացնում է, որ իրենք են խնդրում, որպեսզի ծնողը տանի հոգեբանի մոտ, որպեսզի իրենք կարողանան գտնել մեկին, ում հետ կարողանան հանգիստ խոսել իրենց զգացողություններից։ Պատկերացնենք մի դեռահասի, ով ավելի դժվար է անցնում այս փուլը եւ բարդությունները մի փոքր ավելի երկար են մնում։ Ինչպիսի հետք կարող է թողնել նրա հետագա կյանքի վրա։ Եթե որևիցե ձևով չմիջամտվի եւ որևիցե աջակցություն ցույց չտրվի, սովորաբար դա անդրադառնում է ինքնանկալման, ինքնագնահատականի, ինքնավերաբերմունքի վրա։ Լինում են ցածր ինքնագնահատականով, սովորաբար փորձում են սահմանափակել շփումները, ավելի միայնակ շփման են ձգտում, որպեսզի ոչ մեկ չնկատի ու ոչ մեկի համար տեսանելի չլինի, որ իմ կյանքում այս հատվածում ինչ-որ տեսակի խնդիր կամ դժվարություն կա։ Իհարկե դա չի մնում միայն արտաքին տեսքի հետ կապված, դրան կարող են շատ վարթույթները վերաբերել, փոխվել, մոդիֆիկացվել, դառնել ուրիշ զգացողություններ, մարդկանց հետ շփվելու անկարողություն լինի, սեփական անձը ներկայացնելու դժվարություններ լինեն, կամ բարդությունները կարող են շատ-շատ փոխվել, եթե թողենք այդ դժվարության մեջ դեռահասներին։ Ավելացնելու ինչ-որ բան ունեք։ Ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն։